Ըստ խնդրի գրատախտակին գրված են 1-ից 5 տիրույթում 9 բնական թվեր։ Ունենք այդ թվերի վերաբերյալ տրված պնդումներ և պետք է հաշվենք այդ թվերի գումարը։ Սկսենք այս պնդումից։ Գիտենք, որ թվերից մեկը մեծ է 4-ից, հետևաբար թվերից մեկը պարտադիր 5-ն է։ Այնուհետև դիտարկենք այս պնդումը։ Գիտենք, որ մեր 9 թվերից 7 հատը մեծ են 1-ից, հետևաբար մյուս երկուսն էլ հենց 1 են։ Այնուհետև մյուս պնդումը, որ ամենափոքր 4 թվերի գումարը հավասար է 7-ի, արդեն իսկ ունենք 2 1, որոնց պետք է գումարենք ևս 2 թիվ և ստանանք 7։ Տարբերակներից մեկը 1 և 4 գումարելն է, սակայն այն չի բավարարում պայմանին, քանի որ, ինչպես գիտենք, թվերից 7 հատը մեծ են 1-ից, այսինքն այլևս 1 օգտագործել չենք կարող։ Հաջորդ ամենափոքր երկու թվերը գումարելով, 2 և 3 գումարելով, իրոք ստանում ենք 7, այն բավարարում է պայմանին, իսկ արդեն մյուս 3 և 3 գումարելու դեպքում ստանում ենք 7-ից ավելի մեծ թիվ։ Այսպիսով, մեր հաջորդ երկու թվերը 2 և 3 թվերն են, և մնաց օգտագործել ընդամենը մեկ պայման, որ թվերից 6 հատը փոքր են 4-ից, արդեն իսկ ունենք 4 թիվ, որոնք փոքր են 4-ից, հետևաբար մյուս երկու թվերը, որոնք պետք է փոքր լինեն 4-ից, պետք է լինեն 3-ներ, և ուրեմն վերջին պակասող երկու թվերն էլ 4-եր են։ Մնում է միայն հաշվել այս 9 թվերի գումարը և ստանում ենք պատասխան 26։